Սիրելի այլենակիցներ, խոսելու մեր երկրի տնտեսական անվտանգության խորացող սպառնալիքներից կոնկրետ փաստեր վկայակոչելով։ Մասնավորապես կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 14-ի որոշմամբ GTB Steel ընկերությանը նվիրաբերությամբ նորից տրամադրվեց հողամաս Արարատի մարզի, այս անգամ Արարատ բնակավայրում Պողպատի գործարանի կառուցման համար, քանի որ ընկերության կողմից երասխում այս նույն ծրագիրը արդեն դադարեցվել է։ Որոշման հիմնավորման մեջ որպես պատճառ բերված է, մեջբերում եմ, դադարեցվել է ելնելով որոշ հանգամանքներից։ Իրական պատճառները հետևյալն են, որքան էլ կոծկեք, բայց դրանք ակնհայտ են։ Թուրքը կրակում է Հայաստանի ինքնիշխան տարածքում գտնվող օտարերկրյա ներդրումների վրա, նրանց աշխատողների վրա, պարբերաբար բոլորի աչքի առաջ։ Անհետևանք ռազմական ուժի բացահայտ գործադրմամբ պարտադրում է իր կամքը մեր երկրում կայացվող տնտեսական որոշումների վրա, այդ թվում ձեր իշխանության կողմից կայացվող որոշումների վրա։ Նախորդ շաբաթել կառավարության որոշմամբ ընկերությանը տրամադրվեց 3.5 միլիարդ դրամ բյուջետային վար կարտոնյալ պայմաններով։ Ինչու՞, նույն պարզ պատճառով, օտարերկրյա այս ընկերությունը Պողպատի գործարանի կառուցման նպատակով երասքում կատարել էր ներդրումային ծախսեր, կորցրել էր դրանք, որոնց ընդհանուր գումարը 2 միլիարդ դրամ է։ Իսկ ներդրումային ծրագիրը կասեցվել է, քանի որ երասք բնակավայրում անհնար է դարձել աշխատանքների հետագա շարունակությունը անվտանգային սպառնալիքների և դրանց բացահայտ գործադրման պայմաններում։ Ծրագիրը մի քիչ ավելի անվտանգ վայր տեղափոխելու նպատակով ընկերությանը փաստորեն տրամադրվում է 3.5 միլիարդ դրամի արտոնյալ վարկ։ Ի դեպ, այս որոշումը կառավարությունը ընդունեց, շեշտում եմ, առանց բարձրաձայնելու, ծածուկ և առանց քննարկման, դե ասելու բան չունեն, բայց հետաքրքիր կլիներ պարզել, այս տրամաբանությամբ տեղափոխվելով ծրագրի իրականացման վայրը կարող է հասնել Երևան, կենտրոն, ՀՀ կառավարության նստավայրի մոտակայք, իսկ օտարերկրյա ներդրումն էլ դառնա միայն պետական բյուջեից ֆինանսավորվող։ Հաջորդը, գործընկերներից հետ օրերս այցելել էի Վարդենիսի տարածաշրջան, առաջնագից, եղանք Սոտքի հատվածում, թշնամին այս անգամ արդեն դիրքավորված է մեր երկրի ինքնիշխան տարածքում տասնամյակներ շարունակ գործող Սոտքի հանքավայրում։ Մնացածը նույնն է, իր կամպն է պարտադրում ուժի գործադրմամբ, հետևանքները ևս նույնն են, հանքի շահագործման դադարեցում, հարյուրավոր բարձր աշխատավարձով աշխատատեղերի զանգվածային կրճատումներ, բյուջեի միլիարդավոր դրամի հարկային մուտքերի կրճատում, տարածաշրջանում սոցիալ-տնտեսական, ժողովրդագրական, լարվածության էական խորացում և այլն։ Նմանատիպ փաստերը և դրանց անդառնալի հետևանքները շատ են, և այս իշխանության օրոք օր-օրի ավելանում են, քանի որ նրանց առաջնորդության բացարձակ հիմքը և միակ շահի կենտրոնը ամեն գնով սեփական աթոռը պահելն է պետության և ազգային անվտանգության շահերին բացահայտ հակադրվելով։